Ինձ համար եւ վստահ եմ մեր բոլոր հոգեւորականների համար ոչ միայն ամոթի եւ ցավի օր էր, այլ նաեւ կարեւոր ընդգծելու մեր համայն ժողովրդին, մեր հավատավոր ժողովրդին, որ մենք բոլորս այսօր առավել քան երբևէ մեր ապագան, մեր ժողովրդի ապագան կախված է այն հանգամանքից, թե ինչ արժեքների կտանք առաջնայնությունը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին մեր ժողովրդի բաբախող սիրտն է։ Եւ ավելորդ եմ համարում հիշեցնել, թե ամբողջ մեր պատմության ընթացքում ինչ դեր է ունեցել եկեղեցին։ Հետեւաբար այս օրը ես կարծում եմ, որ մեր առջեւ կանգնած ժողովուրդը եւս մեր եղբայրներն են, մեր զավակներն են, եւ իմ խոսքը այն կլինի, որ մենք բոլորս միասնական լինենք։ Ես այսօր մեր ոստիկանների մեջ շատ շատերի աչքերի մեջ տեսա ցավ եւ տրտմություն։ Եւ իրենք, վստահ եմ, նաեւ գիտակցում են, որ իրենց առջեւ կանգնած հոգեւորականները, բոլոր հոգեւորականները կանգնած են մեր եկեղեցու եւ մեր հայրենիքի համար։ Բայց ինչ ունեք նրանց ասելու։ Ես խորհուրդ եմ տալիս, ես խորհուրդ եմ տալիս մտածելու եւս մեկ անգամ, որ եկեղեցին միշտ մեր հայրենիքի կողքին է կանգնած եղել եւ հալածելու փոխարեն, հարվածելու փոխարեն պետք է նաեւ եկեղեցու ձայնը լսել, որովհետեւ եկեղեցին միշտ խոսում է Աստծո ձայնը։ Եւ եկեղեցու ձայնը արդարության ձայնն է, հանուն մեր եկեղեցու, մեր սրբությունների եւ մեր հայրենիքի։ Պարզապես Ներեք, մենք ունենք տեխնիկական աշխատանքային սկզբունքներ։ Նայում եք այնտեղ, մարդիկ այնտեղ են։ Շատ Ինչ տպավորություններ ստացաք ոստիկանների գործողություններից, նրանց հետ փորձեցիք զրուցել, ինչ էին նրանք ձեզ հետ կիսվում էին առհասարակ, մտահոգված էին այս իրավիճակը։ Ես խոսքեր չեմ լսել ոստիկանների կողմից, բայց բոլոր մեր հոգեւորականները ես տեսա իմ աչքով, փորձում էին հանդարտեցնել, իրավիճակը հանդարտ եւ համերաշխ պահել, եւ նորից եմ ասում, ես իրենց մեջ տեսա այդ ամոթը եւ ցավը։ Վստահ եմ, իրենցից շատերի մեջ խոսում էր հավատքը, խոսում էր այն ճշմարտությունը, որ իրենք եկել են իրենց տուն, որովհետեւ եկեղեցին բոլորիս տունն է, նաեւ Աստծո տունը բնականաբար, բայց նաեւ բոլոր հայերի տունն է, որ իրենք եկել են իրենց տուն ինչ որ գործողություն կատարելու, որը իրենց ամոթով է թողնում։ Եւ պարզապես մենք հոգեւորականներս փորձում ենք համերաշխություն պահել, հանդարտություն պահել, որպեսզի այդ լարված իրավիճակում երկու կողմում կանգնած հայերը չտուժեն, որովհետեւ այո, որպեսզի բախումներ չլինեն, որովհետեւ երկու կողմում էլ հայեր են կանգնած։ Մենք, ժողովուրդը Իրավապահները հասկացան դա եւ գնահատեցին։ Գիտեք, երբ մենք նրանց մոտենում ենք եւ հարցնում ենք, մկրտված եք արդյոք թե ոչ, այստեղ եք պսակադրվել թե ոչ, հավատացեք, հիմնականում գլուխները խոնարհում էին, նույնիսկ արտասվող ԱԱԾ-ականի մենք այսօր ֆիքսեցինք կադրերում։ Իմ գործընկերը ֆիքսել էր եւ մեծ հաշվով ուրախալի է, որ կա խիղճ։ Իհարկե, բավական է նայել իրենց աչքերի մեջ եւ կտեսնենք, որ իրենք նույն ամոթը, նույն ցավն են ապրում, եւ ես շատ ոստիկաններ եմ ճանաչում, ովքեր շատ խորը հավատք ունեն, եւ վստահ եմ, իրենց սրտում կա մի ճշմարտություն, որ եկեղեցին բոլորի սրբությունն է եւ պետք է մշտապես կանգնել եկեղեցու կողքին։ Եկեղեցին պետք է այս ստրատեգիան շարունակի պահել, անընդհատ ուշադիր լինելով, թե եկեղեցին կարող է նաև այդ միասնականության կոչով համախմբել հայությանը եւ ասել, որ պետք է ինքը իր ինքնությունը պահի, որտեղ սրանք որպես կանոն ուղերձներ են, բայց կարծես թե չեն վերածվում գործողության։ Արդյոք հնարավոր է, որ առաջիկայում նաև ի վերջո ձեզ այսօր դիմադրության համար շատերից առաջադրվել է մեղադրանք եւ առավոտյան գուցե լսենք, թե քանի հոգու եւս բերման կենթարկվի եկեղեցականները։ Իրականում եկեղեցու դիրքորոշումը միշտ էլ նույնն է եղել եւ կեցվածքը, որովհետեւ եկեղեցին Աստծո կառույցն է, Աստծո տունն է եւ հոգեւորականները Աստծո սպասավորներն են եւ բնականաբար իրենց Աստծուց ավելի զորավոր չեն։ Եւ եկեղեցին միշտ փորձում է եւ փորձել է եւ փորձելու է Աստծո խոսքի համաձայն միասնական պահել մեր ժողովրդին, մեր սրբությունների շուրջ, որովհետեւ պատմությունը իսկ արդեն ցույց է տվել, որ երբ որ ժողովուրդը միավորվում է հավատքի շուրջ, իր սրբությունների շուրջ, կարողանում են հաղթահարել ամենածանր փորձությունները։ Մեկ անգամ չի եղել մեր պատմության մեջ, բազմաթիվ անգամ է եղել, եւ այն ժամանակ, երբ որ ժողովուրդը բռունցք է եղել մեկ միասնական գաղափարի, հավատքի, սրբությունները պահպանելու շուրջ, մի ժողովուրդը հաջողության հասել է։ Այդ գաղափարը ինչի շուրջ է միավորվում։ Պաշտպանել մեր սրբությունները, մեր հայրենիքը։ Հայրենիք եւ Աստված, հայրենիք եւ եկեղեցի, ով է խաղաղություն։ Հասարակության մի մասն ասում է, դուք չեք հասկանում, նա խաղաղություն է բերում, որ մեր հայրենիքը պաշտպանում։ Գիտեք, երբ որ այդ մոլորվածների ես կարծում եմ, որ մենք ապրում ենք այնպիսի ժամանակներ, որ պետք է ոչ թե խոսքերին տեղի տալ, այլ առավել նայել գործերին, որովհետև ինչպես իմաստուն խոսքն է ասում, ծառը ճանաչվում է իր պտղից։ Հետևաբար պետք է նայել պտուղներին, ոչ թե խոսքերին։ Այսօր մեր ժամանակները խոսքի ժամանակներ չեն, գործի ժամանակներ են։ Մեզանից յուրաքանչյուրի գործը, այսինքն պտուղը ցույց է տալիս, թե ինչպիսին է ծառը։ Շնորհակալ։